Հայաստանի դիկատնո քրեական հետապնդում սկսելու վերաբերյալ դատախազը միջնորդությամբ է մտնել ազգային ժողով, դուք ինչ եք պատրաստվում անել ձեր գործընկերոջը պաշտպանելու համար կամ չգիտեմ, մասնակցել եք նիստին թե ոչ? Մասնակցելու ենք նիստին ու պաշտպանելու ենք ոչ թե մեր ընկերոջը, այլ արդարադատությունը։ Իսկ ո՞րն է արդարադատությունը այս դեպքում։ Ո՞ր դեպքում։ Կոնկրետ այս դեպքում, ձեր ընկերոջ դեպքում։ Որ գործի օրենքը, որը կա գրված, և ըստ էության կատարվի բոլոր գործողությունները, և ոչ թե այս դեպքում դատախազությունը դառնա գործիք գործող իշխանությունների ձեռքին։ Եթե կան պաստեր, կա կատարված քննություն, որը կարծում եմ պաշտպանության մակարդակով իրականացվել է, ուղղակի դատախազության մեկնաբանությունը, որը ներկայացվել է այստեղ, բազմաթիվ հարցերը առաջացնում։ Պարոն Ազան, ի վերջո ինչի համար է հարվածել Մհեր Սահակյանը Վլադիմիր Վարդանյանին, դուք ներկա եք եղել նաև առերեսման ժամանակ, ի՞նչ է պարզվել, ի վերջո ո՞րն էր հարվածելու պատճառը։ Հարվածելու պատճառը վնասդային ինքնապաշտպանությունն էր, ըստ Մհեր Սահակյանի, իրեն բարձր ձայնով խոսող, գոռգոռացող Վլադիմիր Վարդանյանի մոտենալը ընկալել է իր մահերի կողմից որպես հարձակման գործ։ Իսկ այդ պահին դուք ի՞նչ եք արել, ձեր գործողությունները որոնք են եղել, բաժանել եք, թե փորձել եք օգնել Մհեր Սահակյանին այդ մենամարտում, թե ի՞նչ եք արել։ Բնականաբար որևէ մեկին չեմ օգնել և չէր կարող օգնել, օգնություն ենք ցուցաբերել Վլադիմիր Վարդանյանը։ Իսկ դուք նաև ասել եք Վլադիմիր Վարդանյանը ավելի շուտ ասաց, որ դուք եւ Վարդիկ Մինասյանը մոտեցել եք, ասել եք դու ոչինչ մի արա Վլադիմիր ջան, մենք հետո մեր գործընկերոջը կպաճենք Մհեր Սահակյանին։ Եթե պետք լինի կպաճենք։ Այս հարցին միանշանակ պատասխանել ձեր հարցին հնարավոր չի, որովհետեւ իրականում եղել է բոլորովին այլ բան, բայց ոչ այն, ինչ որ հիմա դուք ասաք։ Ինչպես է եղել։ Ես հիմա չեմ ուզում մանրանալ նիստից առաջ, հետո եթե ըստ նիստի ես կասեմ, որ ինչ են ասում դեպքից հետո և ինչ է տեղ ունեցել, և ես կարծում եմ, որ իմ և Արծվիկ Մինասյանի պահվածքը և գործողությունները եղել են անհրաժեշտ այս իրավիճակը հարթելու, Վլադիմիր Վարդանյանին այդ վիճակից դուրս բերելու, հանգստացնելու, և եղել է այն հարցին ձեր պատասխանեմ, եղել է հետևյալ, ոչ թե ոչինչ մի արա, մենք դա Վլադիմիր Վարդանյանի գործն ենք, ինչ կանի, մենք ուղղակի ասել ենք, որ այս միջադեպը Մհեր Սահակյանի գործողությունը դառնալու է խմբակցության քննարկման առարկա, երբ մեր կողմից կտրվի քննարկման։ Այսինքն նա ասել եք, որ կպաճեք, եթե կպաճի կարեք։ Մինասյանը հաստատել է, որ օգտագործել է։ Ես այդ բառը լեքսիկանում չունեմ։ Այդուհանդերձ հիմա դատախազությունը օրինական հիմք ունի ամեն դեպքում քրեական վարորդ նախաձեռնելու ստես այս իրավիճակում։ Չեմ կարծում և իրավապահներն էլ հակված չեմ ունեցել գործնա, որը պետք է ինչ-որ կոմպրոմիսի առաջարկ եղել է ձեզ կամ ձեր խմբակցությանը։ Ես տեղյակ չեմ, բայց ես վստահ եմ, և որ Վլադիմիր Վարդանյանն էլ, Մհեր Սահակյանն էլ իրավիճակ ավելի սրելու կամ խորացնելու այս պրոցեսը մտածում չունեմ։ Պարոն Ազարյան, դուք դատախազին հիշեցնելու եք, որ ինքը օրինակ կարող էր նաև քրեական վարորդի միջնորդությամբ մտնել Ալեն Սիմոնյանի հետ կապված միջադեպով, Արթուր Հովանեսյանի մյուսների, դուր հարցադրումներ հնչելու է նրան։ Ես սպասում եմ քաղաքացիական պայմանների դիրքորոշմանը, ըստ այդ արդեն կանդրադառնալ ինչ-որ, թե ինչ ելույթներ կլինեն։